nawet muzyka MLB, bo za cykla i nie trzeba na czekać. Workshop-ը երկու բաժին ունի, առաջին բաժինը microcontroller-ներու մասին է, եւ digital circuits, եւ երկրորդ բաժինը radio-ի մասին։ Սովորել ենք ինչպես պատրաստել անձամբ մեր ձեռքերով պլատը։ Կոմպյուտերի միջոցով կարողանում ենք առանձին բոլոր գույները միացնել եւ անջատել։ Հիմա ինքը առանձին վահանակը պատրաստել ենք, որ լույսին սեղմենք ինքը վառ։ Մենք TUMO-ին այս workshop-ի ընթացքում ուսումնասիրեցինք Java լեզուն, ուսումնասիրեցինք C++ լեզուն, որը ինձ համար այս տարիքում ահագին մեծ հնարավորություն է։ Որոշ մեկ մասը գրծած են իմ ակնկալածը քերազանցը եւ աները ռած են, որ չէի սպասած, որ պիտի գրնային։ Մի հատ պատմություն պատմեմ։ Ընկերհարութին կանչում ենք, որ իմանանք ճիշտ են գար, թե սխալ են գարել։ Արդեն USB-ով միացված էր համակարգչին, ընկերհարութը գա ու միանգամից անջատեց։ Մենք ասաց, որ դուք հոսանքը մի կետի շատ եք տվել։ Ընկերհարութ, բայց չենք անջատել, ի՞նչ էլ նելու, ասում է՝ ծուխ եւ վերջ։ Մտածեցինք, թե համակարգի չէ, կամ ընդհանրապես TUMO-նը կգավիրեք, բայց չէ։ Եվ դպրոցի մոտ տեղադրված անտենան մեզ տալիս էր հաղորդագրություն տարբեր հաջողությունների մասին։ Մենք դուրս եկանք եւ քաղաքի տարբեր տեղերում փորձարկեցինք եւ տարբեր տեղեր տարբեր էր հաջողությունները։ Կոդը գրված է Arduino-ի միջոցով, այս նույն ռադիոյի կամ հեռուստացույցի սկզբունքով։ Հանդո, որ ես շատ սիրեցի գնամ ամեն օր TUMO-ին վերջոս լերներ կան, որ շատ քերեցիկ են, գրծած եմ այդ լերների հել քրեցի ամեն օր եւ քաղաքը վերեն դեսնեմ։ Ես ամեն վերջում եմ։ Լավ կենակ։ Բոլորիդ միշտ խորհուրդ եմ տալիս, գեք TUMO, երբեք TUMO-ի ճիշտ մի եկեք, ովքեր վեր ճիշտ են եկել, եթե պետք եկել են, նենց վեր։